Սիրելի հայրենակիցներ, մեր հայրենիքը գավառ առ գավառ ճանաչելու ծրագրի շրջանակներում այսօր ցանկանում եմ ներկայացնել Վասպուրականի գավառներից մեկը՝ Հայոց ձորը։ Հայոց ձոր գավառը գտնվում է Անգղ գետի հովտում և զբաղեցնում է հիմնականում այդ գետի ստորին և միջին հոսանքի ավազանի շրջանը։ Գետը թափում է Վանա լճի մեջ, լճի հարավ արևելյան անկյան մոտ այդ հատվածում։ Գավառի տարածքում մեծ եղեռնի նախորեին դեռևս 33 գյուղեր կային, որոնք ունեին հայ բնակչություն։ Նրանց մեծ մասը զուտ հայաբնակ էր։ Գյուղերը հիմնականում տեղաբաշխված էին Անգղ գետի հովտում, մի մասը ուղղակի հենց գետափին երկու կողմերից, և նաև գավառի նախալեռնային գոտում։ Եթե թվարկելու լինեմ գյուղերի անունները, որ կարծում եմ գոնե մի անգամ այդ անդրադարձը արժի ուղղակի վերհիշելու համար մեր հայրենիքի այդ հատվածի բնակավայրերի անունները, սկսելով այն վայրից, ուր որ Անգղը թափում է Վանա լճի մեջ և գետի հունով քիչ-քիչ վեր բարձրանալով, ուրեմն մենք հանդիպում ենք հետևյալ գյուղերին. Սուրբ Վարդան, Խորգոմն ու Խառականցը գետի երկու ափերին գետաբերանի հարևանությամբ, այնուհետև Քյոշկը, Մարկս գյուղը, Իշխանագոմը, Մաշկագտակը, Անգղը, Անգղը պատմական գյուղերից մեկն է, եղել է գրչօջախ և հարուստ պատմական անցյալ ունի այս գյուղը, Պլթենցը, Քերծը, Քերծը նշանավոր է 1915-ին կազմակերպված դիմադրության օջախեր, մարտական գործողությունների առումով է իր վերջի շրջանը նշանավորել, ուրեմն այնուհետև Ղզլդաշ, որ կոչվում է նաև կարմրաքար, ուրեմն Քարավանցը, Կեմը մարդաշատ գյուղերից էր գավառի ամենամարդաշատ գյուղներ կարելի ասել, Հիրճը Տխուր, մի բոլոր գյուղերն էլ ի վերջո Տխուր ավարտ են ունեցել, բայց Հիրճը այդ գյուղն է, որտեղ որ սպանվեց Իշխանը։ Իշխանը Արցախի Քրասնի գյուղից էր ծնունդով և Արամ Մանուկյանի հետ բավական ժամանակ Վասպուրականում է գործել։ Այնուհետև ուրեմն մենք ունենք Խոսպ գյուղը, վերին և ներքին Մժընկերտ գյուղերը։ Մժընկերտ գյուղերը, ինչպես և Խառնուրդը, սրանք այն գյուղերն են, որ գտնվում են Մենուայի ջրանցքի ափին։ Անկշտանցը, Էրեմերը, Աստվածաշեն գյուղը, Աստվածաշեն գյուղը, այս անունով գյուղ ամբողջ մեծ հայքի տարածքում միայն այս մեկն է։ Դրապես հայտնի է, որ շատ բնակավայրեր իրենց անվանումները կրկնվում են, տարբեր գավառներում, ասենք նույն անուն գյուղեր կան, բայց Աստվածաշենը միակն է, և այս գյուղը գտնվում է Հայկաբերդի ստորոտում, Հայկ Նահապետի անունը կրող ստորոտում, և քանի որ Հայկ Նահապետը նաև աստվածություն էր, ուղղակիորեն գյուղի անունը կապված է փաստորեն Հայկ Նահապետից, դրա համար էլ կոչվում է Աստվածաշեն։ Ուրեմն այս գոտում են գտնվում Կղզի գյուղը, Կղզին նախաեղեռնյան շրջանում գավառի վարչական կենտրոնն է եղել։ Իհարկե ինքը ոչնչով չի տարբերվել, նույնիսկ գյուղաքաղաք չէր, այսինքն շատ նման էր հարևան մնացած բոլոր գյուղերին, նույնիսկ ավելի սակավ բնակչություններ, քան օրինակ ասենք
կեմ գյուղը, որ ավելի մարդաշատ էր, քան գավառանիստ կղզին։ Կղզի անունը տալուց ամեն անգամ միտս է գալիս 1913 թվականին ռուս հետազոտող Օլգենինը մի հոդվածաշար է հրատարակել Մշակթերթում, և հոդվածաշարից մեկում պատմում է կղզեցի մի մարդու մասին, որին իր այցելության ժամանակ հանդիպել է, նկարագրում է մի տարեց մարդ, որի համար ասում է, որ իրեն խելագար են համարում, և այս մարդու խելագարությունը կայանում է միայն նրանում, որ ամեն առավոտյան արդեն 40 տարի դուրս է գալիս գյուղի հյուսիսային ծայրը, ամբողջ օր անթարթ նայում դեպի հյուսիս և երևկայան վերադառնալով տուն գյուղացներին, համագյուղացներին ասում է, Մոսկով զորքերը այսօր էլ չեկան։ Ահա այսպիսի մի մարդու է տեսել, որ Օլգենինը, որ իր հուշերում ունի կղզեցի այս մարդու պատմությունը, և որը իհարկե շատ տխուր մտածումների տեղ է տալիս։ Ավելի վեր արդեն գավառի վերին հոսանքի շրջանն է սա, գտնվում են ուրեմն Խեք գյուղը, Խեքն էլ իր անունը կապում են Հայք անվան հետ, դևանեցիները ընդհանրապես վասպուրականցիները առհասարակ Հ չեն արտասանել, Հ-ին Խ են արտասանել, ինչպես հաց, խաց ասենք, կամ խարս։ Խիրոտն է, Խիրք, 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 ենի իսմ Յաթաղան, ասկի իսմ Խիրք, ենի սիզն մեմլեքետ։ Դեպի իրիցուլիչ կամ մենուայի լիճը, սա մենուա թագավորի արհեստական ջրամբար է, որ լճի է վերածվել։ Հիմա լիճը նախկինում կոչում էին, թուրքերը կոչում էին քեշիշկյոլ, որ երիցուլիչի հայերեն խոսքի թարգմանությունն էր, իսկ հիմա բոլորին նոր թուրնագյոլ անունով, ուրեմն բոլորին նոր անուն ենք ընկել։ Ընդհանրապես բոլոր այն անունները, որ ես հիմա թվարկում եմ, դրանք բոլորն էլ անվանափոխվել են և ունեն նոր թուրքական անուններ, այսինքն այս հայկական անուններից այլևս ոչ մեկը պաշտոնապես չի գործածվում, բոլորն էլ անվանափոխված են։ Եվ վերջապես ուրեմն բարձր լեռնային գոտու արդեն գյուղերն են Հայոց ձոր գավառում, նոր գյուղը, Արեղը, ուրեմն Փակագետիկը և Հնդստանը։ Գալով Հնդստանին, մի փոքր ուզում եմ այս գյուղում մեր տեսածի մասին պատմել և մեզ հետ պատահածի։ Նախ ասեմ, որ ինքս Հայոց ձոր գավառում առիթ եմ ունեցել միայն 3 անգամ լինել։ Առաջին անգամ 2004 թվականին, երկրորդ անգամ 2013-ին և 2014-ին վերջին անգամ։ Երբ որ առաջին անգամ այցելեցինք Հնդստան, ասեմ, որ Հնդստանը նույնպես 1915-ին, ինչպես Քերծ գյուղը, այս երկու գյուղեր ամբողջ գավառում դիմադրություն են, զինված դիմադրություն կարողացել են ցույց տալ, և դրա համար էլ ավելի մարդկային քիչ կորուստներ են տվել, շատ ավելի քիչ, քան այն գյուղերը, ովքեր որ չեն կարողացել կազմակերպվել և նախապատվությունը զենքին չեն տվել։ Ուրեմն Հնդստանում 2004 թվականին տեսանք կիսավեր եկեղեցու հետքեր, մինչև 2 մետր բարձրությամբ արևելյան հատվածում պատը դեռ կար, որի մոտ տակնու վրա արված գերեզմանոցը կար, բայց այդ գերեզմանոցում մի պարզ խաչքար տեսանք, երեսի վրա շուրտված, երևում էր, որ արդեն տեղահան վիճակում էր, մի պարզ խաչ, որի վրա արձանագրված էր, որ այդտեղ 105 հնդստանցիներ միատեղ թաղված են։ Քարը 1896 թվականի էր, հետագայում, երբ որ 105 հոգի միատեղ կոտորվել, անշուշտ է հասկանալի, Համիդյան ջարդերի շրջանին է համապատասխանում, և փորձելով տեղեկություններ, գրավոր տեղեկություններ գտնել այս դեպքի հետ կապված, Դրոշակ և Արարատ պարբերականներում հաջողվեց դեպքը նկարագրող տեղեկություններ գտնել։ Ուրեմն պարզվեց, որ
երկուսից երեք օր գյուղը պաշարված, քուրդ համիդիական զորախմբի պաշարման ուրեմն ենթարկված, դիմադրել է, և բայց փամփուշները սպարվել են։ Մյուս կողմից քրդերը երրորդ օրը արդեն խոստում են տվել, որ եթե զենքը վայր դնեն հայերը, իրենց ոչինչ չի պատահի, ոչ թե նրա համար, որ քրդերին վստահել են, այլ դա զուգատիպել է, քրդերը չեն իմացել, որ հայերի փամփուշն ավարտվել է, թե չէ նման առաջարկ չէին էլ անի, ուղղակի կարծում էին, դեռ հայերը երկար պիտի դիմադրեն, դրա համար փորձել են խաբեության դիմեն ըստեյության, իսկ հայերը, քանի որ փամփուշներն էին սպառվել, և մի փոքր հույս կարծես պահելով քրդերի խոստմանը, թույլ են տվել, որ ուրեմն գյուղ մտնեն, և գյուղ մտնելուն պես սկսել է կոտորածը առանց տարիքի և առանց սեռի խտրության 105 հնդստանցիներ 96 թվականի հունիսին սպանվել են, 1896-ի հունիսին։ Ահա ուրեմն մեր տեսած խաչքարը արձանագրության մեջ այսպես էր, ՉԵ, այսինքն 105, անձինք, նահատակյալք և աստ նահատակյալք կան և աստ թաղեցան, մոտավորապես այսպիսի մի արձանագրություն էր, հիմա անգիր չեմ հիշում, ուզում եմ ասել, որ երկրորդ անգամ 2013 թվականին, երբ որ այցելեցինք Հնդստան, շատ էի ուզում նույն քարը, որտեղ այս քարը փաստորեն եղեռնի հուշարձան է, գիտեք, ամբողջ աշխարհում եղեռնի հուշարձաններ բոլոր գաղթավայրերում գրեթե կան, այսինքն ամենուրեք կան, բայց դեպքի վայրում եղեռնի հուշարձան մենք չունենք։ Դեռ Համիդյան ջարդերից հետո որոշ չափով ուրեմն հայերը մնացին և կարողացան այդ շրջանի ցեղասպանության զոհերի հիշատակին որոշ տեղերում փաստորեն, ինչպես Հնդստանում, եղեռնի հուշարձաններ կանգնեցնել։ Մինչդեռ 1915-ին էլ մարդ չմնաց, որ նույնիսկ նման մի համեստ պարզ խաչքար է սա, գոնե այդպիսի մի քար կանգնեցնեին զոհվածների հիշատակին, և ուրեմն այս առումով ինքը բացառիկ հուշարձան էր։ Եվ երկրորդ այցելության ժամանակ նորից միտք ունեի այդ խաչքարը ավելի լավ լուսանկարչական սարքել կարծար ձեռքիս, միտք ունեի նորից լուսանկարել, և այն վայրում, ուր որ հիշում էի, որ այստեղ եմ տեսել, տեսա, որ չեմ ճարում, շրջապատել էին մեզ երիտասարդ քրդեր, և մեր թարգմանի միջոցով խնդրեցի, որ հարցնի, թե այստեղ տարիներ առաջ մի խաչքար ենք տեսել, գուցե ես տեղը շփոթում եմ, լավ չեմ հիշում, որտեղ է, ասացին, գիտեք, մի քանի տարի առաջ դե որ խաչ էր վրան, մտածեցինք, թե հայերի գանձերը գուցե հարստություն կա, և քանդեցինք, մի 60 հատ գանգ դուրս եկավ, և ծածկեցինք։ Մեր թարգմանին հարցրեցի, ուզում են իմանան իրականում ինչ էր դա, որ իրենք բացել են, և պատմեցի, թե խաչքարի վրա ինչ էր արձանագրած, և դեպքն էլ, ինչպես որ հիմա պատմեցի, փոխանցեցին, գլուխները կախ, լսում էին։ Մոտավորապես քանի՞ հատ քիշի մեսրանի։ Հա, 20-ի 28 քիշի։ Հա, շատ ասում եմ, մի հատ քար կար։ Իրոք է, ով 105 քիշինին հատերասը իչի, բուր դա դիոր, բան 2004-ին, բան իկի բիր դրտտա գյրմուշում դիոր, բուր դա դիոր, բիր թաշ վարդը, ով թաշը ոկումուշում։ 105 հոգի հայերեն տարերով է գրում։ Արմենիջա յազմեշտը, ով ֆոտորաֆը վար, ոնդա ոզունում ֆոտորաֆը վար, 2004-տա ով բուրդա ֆոտորաֆլամշ, 2004-տա, 9 sene önce belki evet. Bu yeni şey yapmışsınız. Burada su geçti, su geçti. Cure işte. Esteriz Ancela Dara Hanım. Şantiye olurdu. Ve orada yazıyordu, 105 kişi. Yer içeri girer. Ast nahatakitsan, yer tağetsan. 105 kişi burada şehit oldular 1896'da ve gömdüler, gömüldüler. 1896. Sultan yani, Kırmızı Hamit. Sultan Abdülhamit tarafından. Bu Türkler mi yapmış? Türkler. Türkler ve Hamidi Yağlar. Նույն Հնդստանում 2004 թվականին
1912 թվականի ՀԿԱ հայոց թվականությանս արձանագրած մի խաչքար կար, որ մի արվակի վրա կամրջակ էր ծառայում։ Այդ խաչքարն էլ չկար 2013-ին։ Նորից ասացին, որ Արվի նորոգության ժամանակ հողերի հետ գնաց կորավ։ Գյորգի Բուբիամեն 2004-ը մի շատ էսքի մի խաչ տաշ görmüşüm. Çok eski. 9 yıllarına ait. Bu derenin üstünde bir yerde köprü olarak görmüşüm tamam. Diyor. Köprü buradaydı. Taş da bu ilerideydi. Kara Ender arası. Evet. O köprü bozuldu. Yenisini yaptılar. Şatin. O çok eski bir taştı. Şimdi Selçuklular arasında çıkaydı. 918 yılına ait. Yani Selçuklular, Türkler Orta Asya'dan gelmeden 200 sene önceki bir taş. Ասում եմ գյուղում 4-ը դերեցի։ Գրականության մեջ շատ ակտիվ է։ Դեռ կի Արմենի տարիքտ 6 Ամա bir bu kalmış. Միանես։ Bu da sizin yani zannedersem sizin borcunuz bunu bırakmak. Yani bu en azından bu 105 şehit olan 105 kişi zaten artık götürecek kişi kalmamış. Burada şehit olanlar Müslüman değil, değil mi? Yok, Müslüman değil. İsa Peygamber. İsa Peygamber. Orada bu kilise sonunda bir amcam var. Bunların da. Bana dese yaparlar yani. Bunlar mı yapsınlar? Ver. Ver. Al. Başka bir şey var mı? Sağ olun, selametiniz. 1912 թվականի խաչքար ասելով, ուզում եմ, որ իմանանք, որ թվակիր խաչքարերի մինչև հիմա, թե Հայաստանի Հանրապետությունից, թե ընդհանրապես ամբողջ մեր հայրենիքի տարածքում, մինչև հիմա հայտնաբերված խաչքարերի մեջ, փաստորեն դա 8-րդն էր։ Ամենահինը 866 թվականից է, Արցախի Վաղուհաս գյուղում է, այնուհետև երկրորդը Արարատի մարզում է, Հորթուն գյուղատեղիում 876 թվական, ապա Գառնիի կատրամի դեթաքու կանգնեցրած խաչքարն է 879, եւ մյուսները չեմ թվարկում, վերջապես 8-րդը 912 թվական Հնդստանում էր փաստորեն գտնվում, եւ որը արդեն 2013 թվականին անհետացված էր։ Ես շատ կուզեի, որ գոնե ամենակարևոր գյուղերին անդրադառնամ, բայց այդ հնարավորությունը երևի ժամանակի սրության պատճառով չունենք։ Միայն ուզում եմ ասել, որ պարտավոր ենք պարզապես հիշել, որ Հայոց ծորի Խորգոմ գյուղը աշխարհահռչակ նկարիչ Արշիլ Գորգուց ընդդավայրն է, Հայոց ծորի Խառականց գյուղը գնդապետ Լևոն Շահոյանի ծննդավայրն է, որի կազմակերպչական տաղանդի ռազմավարության շնորհիվ է, որ հայոց ձորցիների մի եւ ոչ միայն հայոց ձորցիների, նաեւ Ռշտունիքի, այսինքն Գյավաշ գավառի, Փեսանդաշտի, ուրեմն այդ տարածաշրջանի հայերի մի նշանակալի մասը սրիչ մատնվեց 15 թվականին։ Մի ուրիշ ոգուտ էր եւ մինչեւ վերջ իր երկրացների հետ, ուրեմն անցավ, հասավ մինչեւ Իրաք, գիտեք, վասպուրականցների 1918-ի գաղթի ուղին էր դա, Իրաքից էլ բարձրացան ամենահյուսիսը, Զախոյի շրջան, և վասպուրականցները այդտեղ 3 գյուղ հիմնեցին հույսով, որ հենց հնարավորություն լինի նորից հայրենի երկիր թափանցելու, իրենք ուրեմն որքան հնարավոր է մոտ լինեն, և դրա համար Իրաքի ծայր հյուսիսում 3 գյուղեր հիմնեցին վասպուրականցները, և այդտեղ էլ գործի գլուխ էր Լևոն Շահոյանը Խառականից։ Պատմության համար շատ կարևոր են, իսկապես Հայոց ձորի համար այս առիթով հարկ է հիշել, արդեն շեշտել եմ Քերծի անունը, Հնդստանին համազոր ռազմիկ ժողովուրդ ուներ, և կրվելով իրենք իրենց ապրեցրին փաստորեն։ Ցավոք 30-ից ավել գյուղերի համար միայն 2 գյուղի անունն եմ տալիս անընդհատ, որ կրվեցին և իրենք իրենց ապրեցրին։ Հայոց ձորի տարածքում պատմական հուշարձաններ շատ քիչ են պահպանվել, մեծագույն մասով միտումնավոր կերպով անհետացվել են, և անհետացվել են թե
պետության, մանավանդ զինվորականության մասնակցությամբ եւ թե մանավանդ բնակիչներին գաղափարապես հիվանդացնելով։ Թուրքական իշխանությունները հերոստալիքներով, մամուլով, ամեն կերպ, սա իհարկե չի վերաբերում միայն հայոց ծորին, սա համընդհանուր երևույթ է, բայց քրդաբնակ շրջաններում կարծես էլ առավել է դրսևորվել, հայոց ծորում մասնավորապես։ Ինչ են քարոզում և քարոզել տասնամյակներ շարունակ, որ հայերից մնացած հայկական գերեզմանոցներում, եկեղեցիների որմերում, ինչ որ հայկական է, հայերից է մնացել, որմերում կամ հողիտակ գանձեր կան։ Ինչի խազերոլար գնալու։ Յալթունի չէ։ Յալթուն ո՞ր մա։ Դյոր ըլդու զաման ալթուն մարզալա քույրլար, յանի օ ադամ։ Այդպես էլ։ Ահա, դեմ նա աթին դա։ Չէ, բրալար բանը մալում նասը։ Եվ ուրեմն ուղակի չեմ խոշում այդ բառից, որ իսկապես հիվանդացած վիճակ է տեղացիների մոտ, որևէ ուր որ եղել ենք, առաջին բարևից հետո, եթե իմացել են Հայաստանից ենք, ոսկու հետևից եք եկել, սա է, այսինքն մի հիվանդացած վիճակ է, եւ մեծ մասամբ ուրեմն այդ հորինյալ մեր գանձերը գտնելու հույսով տակնուվրա է արվել մեր բոլոր գերեզմանոցները, բոլոր գյուղերում քանդել են բոլոր եկեղեցիները, մի քանիսի միայն հիմքերը կան։ Ազարչորսին խորգում գյուղի եկեղեցու խորանը կար, 2013-ին տեղում տուն էր կառուցված, այսինքն նաև հենց մեր օրերի ընթացքում դեռ շարունակվում է վերջին բեկորների, փշրանքների անհետացման գործընթացն է փաստորեն դեռ շարունակվում։ Կիսավեր վիճակում ուրեմն պաշտպանական կառույցներից պահպանվում է հայկաբերդը, քրիստոնեական պաշտամունքային կառույցներից սրխու սուրտ նշանի վանքը, դերևս նույնիսկ գմբեթը վրան է, իհարկե ծայրահեղ քայքայված վիճակում, բայց գմբեթավոր եկեղեցին, վանքի և պարսպապատը, նաև օժանդակ որոշ կառույցներ, գերեզմանոցը տակնուվրա է արված, ուրեմն սրխու սուրտ նշան վանքը դեռ կա։ Ես ինչու եմ 1-2 հուշարձան թվարկում, որ եթե հիմա հնարավորություն կա, ասենք այցելում ենք զբոսաշրջիկների, խմբեր են գնում, եվ մեկը, որ Վան է հասել, Վանից շատ մոտ է հայոց ձորը, մեկ ու կես ժամվա ճանապարհ, ուրեմն գոնե մտքի տակ ունենակ այն հուշարձաններ, որ Գավառի տարածքում ինչ-որ չափով դեռևս պահպանվում են, և առիթ ունեցած ժամանակ մի այցելություն տակ։ Ես կարծում եմ սրանով կարող եմ ամփոփեմ հայոց ձոր Գավառին նվիրված այս համառոտ ակնարկը, վստահեցնելով, որ հաջորդիվ նույնքերպ պիտի ծանոթանանք նաև մեր հայրենիքի բազմաթիվ այլ գավառներին։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։